Երևի կարիք չկա հարցնելու, որտեղից ես գալիս։ Գնացել էր Անահիտին համոզելու, որ տուն գա, որ չմոռանա ինչ ասել եկեղեցում։ Չեմ հասկանում, ինչ ես կպել այդ աղջկա։ Մամ հերիքա, գժի տեղ ես դրել ինձ, այդ աղջիկը իմ կինն է։ Հա, բայց չի ուզում կինը դառնալ։ Այդ աղջիկը ամեն ինչ անում է, որ զզվես իրենից։ Չես հասկանում։ Վերջապես տարբերակ կա գտել, վերջապես շանս կա ազատվի քեզանից։ Ես այդքանը տեսնում եմ, դու չես տեսնում։ Մամ սուս մնա։ Դու ինքնասիրություն չունես, հա? Չես տեսնում, որ չի ուզում իր կողքին լինես։ Ու հիմա նոր ստեր է հորինում, որ քողարկի իր ասածները, իր որոշումները։ Լսի, դու ինչ կապ ունես Լիլիի։ Մամ ձենդ կտրի, սուս մնա, հերիքա ասում եմ։ Անահիտը իմ հետ է ապրելու, ու եթե այդ քեզ դուր չի գալիս, մամ ջան, հեչ մի մտածի, ես մի բան կմտածեմ, որ մեր ներկայությունից քեզ ազատեմ։ Ալբեր։ Մամ, եթե մոռացել ես կհիշացնեմ քեզ, Անահիտը այն աղջիկն է, ում դու ուզեցիր, որ իմ կողքին տեսնես։ Սխալվել եմ։ Հիմա ինչ ա ուզածդ։ Դու ամեն ինչ արեցիր, որ ես սիրահարվեմ։ Մտածում ես ես քո խաղալիքն եմ, հա։ Մտածում ես, որ սիրելու ու մոռանալը մի կոճակի պես է, հա։ Կարաս սեղմես ու սիրահարվես, մոռանաս երբ ուզում ես։ Մամ, այս քո օրենքների գիրքը չի, ու ոչ էլ դատարանում ենք, որ ճիշտ ու սխալ ես անում։ Էսի կյանք է, որտեղ ամեն ինչ էլ պատահում է։ Ու ես իմ կյանքը կապել եմ Անահիտի հետ, ու ինքը լինելու է իմ կողքին։ Չկա ինքը, չկամ ես, ու ինչ ուզում ես մտածի։ Կմտածես թուլամորթ եմ, ինքնասիրություն չունեմ, ինձ լրիվ մեկ է։ Անահիտը իմ հետ է լինելու, ու ես իմ կյանքը ապրելու եմ նենց ոնց ծրագրել եմ, չհամարձակվես քիթդ խոթել իմ գործերի մեջ, չհամարձակվես թելադրես նենց ոնց ապրեմ, ես գիտեմ ինչ եմ անում։ Միրո ջան, ոնց ես տղես։ Միրո, ինչ-որ բան ա եղել։ Ոնց անցավ օրդ։ Ուղղակի մամա։ Ծանոթանում էի։ Միրո ջան, գիտես ինչ եմ մտածել, դե քանի որ արդեն աշխատանքի ես գնում, հարկավոր է նոր հագուստներ գնել։ Կգնանք միասին նոր հագուստներ կընտրենք։ Դե տնօրեն ես, չէ։ Հագուստով է որոշվում։ Տնօրեն եմ, մամա։ Օգնի ինձ, մամա։ Մամա, ինձ օգնի, խնդրում եմ քեզ։ Ինձ օգնի հասկանամ ես ուր եմ եկել։ Ինձ օգնի հասկանամ ես որտեղ եմ ապրում, մամա։ Ուղղակի ձեռքս բռնի ու հանի ինձ ես անդոնդից, մամա։
Եթե դու ինձ խղճում ես, մամ, դու չես կարողանալու ինձ օգնել։ Եթե դու ինձ խնայելու ես, մամա, դա նշանակում է, որ դու ինձ խաբելու ես։ Մամա, դու ինձ խաբելու ես ու ես ապրելու եմ մի կյանքով, որը իմը չի։ Մամա, ինձ ասա ճիշտը։ Ես ես մի ցավն էլ կուլ կտամ։ Մամ, ես քեզ խնդրում եմ։ Ինձ մի խաբի։ Միրո, ինչ ես ուզում որ ասեմ, տղես։ Պատճառը, մամա։ Դու ինչի չես կարողանում տանել մայիսին։ Ինչ արել մայիսը, որ դու ատում ես։ Լուիզի հետ է կապված։ Մամա, ինձ ճիշտն ասա։ Ինձ մի խաբի։ Եթե ես քեզ հիմա հարցնում եմ, ուրեմն նշանակում է, որ մի բան գիտեմ, չէ։ Ես գիտեի, որ դու այն կետն ես ինձ համար, որտեղ իրոք կգտնեմ իմ փրկությունը։ Ինչ ա եղել Լուիզի ու Մայիսի միջև, մամա։ Միրո, տղա ջան, էդ ես եմ մեղավոր, որ մարդիկ այդպես են մտածել, ես եմ ստիպել մարդկանց, որ այդպես մտածեն։ Փաստորեն ճիշտ է։ Լուիսը ոչ մի վատ բան չի արել, Միրո։ Ոչ մի վատ բան չի արել, տղա ջան։ Այդ իմ հիվանդ երևակայության արդյունքն էր։ Տղես, եթե ինչ-որ մեկը քո հանդեպ վատ բան արել է, ես եմ արել, տղես։ Եթե ինչ-որ մեկը քեզ դավաճանել է, այդ ես եմ քեզ դավաճանել, ես։ Չէ, մամա, դու առանց պատճառ նման բան չէիր անի, մամա։ Հնարավոր է դու չես սիրում Լուիզին, բայց մի բան եղել է ուրեմն, որ դու տենց բան ես մտածել, մամա։ Ոչ մի բան։ Ոչ մի բան չի եղել, ու Լուիզը ոչ մի բան չի արել, ոչ մի բան։ Ախ, տղես, ես իմ ամբողջ կյանքում տառապելու եմ հենց այդ մտքից, որ այդ երեխուն կասկածել եմ, որ Լուիզին տնից դուրս եմ հանել։ Ես աններելի բան եմ արել, Միրո։ Ես ահավոր բան եմ արել ու իմ արածը ոչ մի արդարացում չունի, տղես։ Ոչ մի արդարացում էլ չունի իմ արածը։ Հանգստացի, մամ, հանգստացի։ Ես ես ինչ մեղք եմ վերցրել իմ ուսերին։ Ես ինչ եմ արել ես։
Մամա, դու ասում ես, որ կասկածել ես։ Ինչից ես կասկածել, ինչի հենց մայիսը։ Ինչ եք լսել, ինչ եք տեսել, ինչ են պատմել։ Դու չէիր սիրում Լուիզին, հնարավոր է, որ քո տեսածը, քո լսածը ինչ-որ կերպ չափազանցրած լինես դու, բայց պապայի անունն ես տվել դու։ Ուզում եմ հասկանամ, ինչ կապ ունի ես ամեն ինչը, ինչ կապ ունի մայիսը։ Միրո ջան, տղես խնդրում եմ, մոռացի անցյալդ, խնդրում եմ սկսիր նոր էջից, նոր կյանքով ապրիր, խնդրում եմ Միրո։ Ախր ինչը մոռանամ, մամա, ոնց մոռանամ, մամա, եթե իմ ունեցած չունեցած միակ բանը, որ կա այդ իմ անցյալն է։ Ախր ես իմ անցյալի հետ հաշիվներ ունեմ փակելու, մամա, կիսատ թողած գործեր ունեմ, մամա, ես պիտի այդ ամեն ինչը փակեմ, որ կարողանամ նոր էջից սկսեմ իմ կյանքը, ախր։ Հիմա դու լռում ես, չես ուզում խոսել, դու տենց ինձ լավություն չես անում, մամա, ու եթե դու շարունակում ես, ես չգիտեմ, ես մտածում եմ, որ շուրջ բոլորն ինձ խաբում են, մամա խոսա, Մամա ասա տեսնեմ ինչ ա եղել Լուիզի ու Մայիսի միջև, մամա։ Ես արդեն վստահ եմ, որ Լուիզն ու Մայիսը բայց ես ուզում եմ հասկանալ պատճառը, մինչև վերջ, մամա ինձ մի խաբի, ասա։ Ես պատրաստ եմ ընդունելու, այդ մի ցավն էլ կտանեմ, մամա, բայց ուզում եմ հասկանամ ինչ ա եղել իրանց միջև։ Մամա, երբանից ա իրանց մեջ ինչ-որ բան, ես տեղ էի, հա, այդ ժամանակ։ Միրո ջան, երբ դու գնացիր, մենք երկար ժամանակ քեզանից լուր չունեինք։ Այդ ընթացքում Մայիսը սկսեց հաճախ համալսարան գալ։ Հետո Մայիսը Լուիզին համալսարան էր բերում, հետո տուն էր ճանապարհում։ Սկզբում ես մտածում էի, որ դու ես խնդրել, որ Մայիսը հոգ տանի Լուիզին։ Ես ինձ այդպես հանգստացնում էի, որ քո խնդրանքն է անում, բայց հետո Ինչ հետո, մամա։ Միրո, հետո հայրդ մի օր գնաց Էլենենց տուն ու Լուիզին ու Մայիսին այնտեղ էր տեսել։ Բայց ոչ մի ավել բան, Միրո։ Ոչ մի ավել բան տղես։ Հետո հայրդ եկավ տուն, պատմեց, մենք խոսեցինք, ամեն ինչ իրար կողք կողքի դրեցինք ու մտածեցինք, որ Էլ մի շարունակի, մամա։ Մի շարունակի, չեմ ուզում լսել։ Պարզա, ինձ համար ամեն ինչ էլ պարզա է։ Ես հասկացա։ Միրո ջան։ Միրո։ Տղես։
բա պապան ուր է։ Սենյակա գնացել։ Ստեղ է մնում։ Դե ինչ որ բան է եղել, թե իմ համար էր անհանգստանում։ Տղես, հիմա ավելի լավ կլինի զանգես Ամելիին։ Գիտես, ես շատ բան չգիտեմ։ Չգիտեմ ինչի եք միասին գնացել։ Չգիտեմ դու այդ աղջկան ինչ ես ասել, ինչ ես խոստացել։ Ու այդ ամեն ինչը հիմա այդքան էլ կարևոր չի։ Կարևորն է, որ հիմա Ամելիին մենակ չթողնես։ Ես ամեն ինչ սխալ եմ անում։ Ես չեմ կարող քեզ դատել։ Ես չեմ կարող ճիշտն ու սխալը տարբերել, որ չխանգարեմ։ Ես չեմ էլ ուզում քեզ խոստումներ տամ։ Ես չեմ էլ ուզում քեզ խորհուրդներ տալ, որ հետո չպարզվի սխալվել եմ։ Այս հարցը շատ նուրբ հարց է վրա։ Շատ կարևոր է, որ դու հասկանաս, թե հենց դու ինքդ ինչ ես ուզում, ինչ ես անում կյանքիդ հետ։ Իմանաս, որ դա քո որոշումն է։ Ու այս ամենի մեջ ամենակարևորն է նա, որ ոչ մեկին չնեղացնես։ Առավել ևս ինքդ քեզ չնեղացնես։ Հասկանում եմ, դու զգացել ես, որ Ամելին անտարբեր չի քո նկատմամբ ու քեզ թվացել է, որ այդ սերը քեզ կփրկի, կստիպի, որ մոռանաս Անահիտին։ Այդ սերը ընկալվել է որպես ուժ, որ քեզ կփոխի։ Դե Ամելիի պարագայում էլ դիտվում է որպես թուլություն։ Ու այնպես է ստացվում, որ դու այդ թուլությունից օգտվել ես վրա։ Մամ, չէ, դու սխալ ես հասկանում։ Ես շատ ճիշտ եմ հասկացել, տղես, հավատա մորդ։ Շատ ճիշտ եմ հասկացել։ Վրամ, տղես, գնա հետը խոսիր։ Եթե հասկացել ես, որ ինչ-որ հարցում սխալվել ես, լավ կլինի, որ գնաս խոսես, բացատրես ու ամեն ինչ անես, որ այդ աղջիկը քեզանից նեղացած չհեռանա։ Հասկանում ես ինչ ես արել։ Դու այդ աղջկա մեջ հավատ ես ներշնչել։ Դու երևի չես էլ պատկերացնում ինչ է նշանակում մարդու մեջ սպանել հավատը վրամ։ Դու գիտես։ Ամենավատ բանը աշխարհում ինքդ քեզ խաբելն է։ Իմանալով, որ սխալ ճանապարհ ես ընտրել։ Ինքդ քեզ հավատացնելը, որ պիտի շարունակես քայլել, որ մի օր ամեն ինչ քո պատկերացրածի նման է լինելու։ Ամենաանվերադարձ կորուստը հավատն է, որ գիտակցաբար այդ ճանապարհին ես կորցնում։ Ու չգիտես, քեզ մեղադրես, որ չհավատալով գնացիր, փորձեցիր փոխել, ուղղել, թե նրան, ով հավատալով, բայց անգիտակցաբար խաբեց քեզ։ Ու ամենադժվարը ապրելն է, հետո ապրելը, առանց մի գրամ հավատի, քայլել այդ քանդված ճանապարհով ու էլի ինքդ քեզ համոզելը, որ սխալվեցիր, բայց կմոռանաս, կանցնի։
Ախր ես գիտեմ, որ հիմա ինձ լսում ես։ Խնդրում եմ քեզ խոսա հետս։ Տեղդ ասա հանդիպենք խոսենք, հա։ Վրամ դու ինձ հետ անկեղծ չես։ Դու քեզ հետ էլ անկեղծ չես։ Դու չես ուզում խոստովանել, որ մեկը Անահիտին չես մոռանալու։ Իսկ եթե վախենում ես խոստովանել, ուրեմն ես դա կանեմ։ Ուղղակի ապրի այդ զգացողության հետ այնքան ժամանակ, մինչև որ կհասկանաս, որ հաղթահարեցիր, մոռացար։ Ոչ ոքի վրա հույս մի դիր, որ կգա ու կփրկի քեզ։ Ոչ ոքի հավատը մի սպանի։ Դու հիմա մտածում ես, որ ես չեմ հասկանում, թե ինչ եմ անում։ Այդքան լակոտի նման եմ։ Ես իմ ամեն արած քայլի համար պատասխանատու եմ։ Ու առաջինը հենց քո առաջ եմ պատասխանատու, որովհետև քեզ եմ ընտրել ես դժվար պահին իմ կողքը լինելու համար։ Ու ես ամեն ինչ չեմ ասում նրա համար, որ դու մտածես, թե փոշմանել եմ ու հիմա չգիտեմ, թե ոնց ազատվեմ իմ ընտրությունից։ Ամելի դու շատ կարևոր մարդ ես իմ կյանքում։ Ու հենց դրա համար էլ առաջինը քո առաջ եմ պատասխանատու։ Խնդրում եմ քեզ։ Մի անգամ ինձ լսի ու կհասկանաս, որ ես քեզ երբեք չեմ խաբել։ Տեղդ կասես։ Ես դուրս եմ գալիս։ Չէ, ես հասկացա։ Դու գնալուց ասում ես ես գնացի, գալուց ասում ես ես եկա ու վերջ։ Մենք էլ ուրիշ ոչ մի բանի մասին երբեք չենք խոսում։ Ու հիմա դրա ժամանակն է, չէ՞ Էլեն։ Հիմա պիտի հարաբերություններ պարզես, չէ՞։ Չէ, մայր։ Ես միշտ էլ ուզել եմ, որ մենք խոսենք։ Ես ուզել եմ, որ մեր հարաբերությունները պարզենք։ Բայց չի ստացվում։ Դու առավոտյան ասում ես տրամադրությունս չփչացնես, երեկոյան ասում ես թող քնեմ։ Ու այդպես մենք չենք խոսում։ Ես քեզ փորձում եմ հասկանալ, անկեղծ, բայց չի ստացվում։ Բայց ցավալին դա չի։ Դրա հետ ես կարող եմ համակերպվել, ցավալին էնա, որ ես ինձ չեմ հասկանում արդեն։ Ինչի մասին ես ուզում խոսենք։ Արի խոսենք։ Թե ինչի ամուսնացա քեզ հետ, եթե չէի սիրում։ Լռի։ Քեզ միշտ այդ հարցն է տանջում ամեն անգամ, երբ փորձում ես հարաբերություն պարզել։ Ու դու այդպես էլ երբեք դա չթաքցրեցիր։ Իսկան տարի ես քո կողքին եմ։
Քո կինն եմ, ընկերը։ Քո հետ անցա բոլոր վատ ու լավ օրերով։ Բայց այդպես էլ մեր միջև ոչ մի ջերմություն չեղավ։ Ես քեզ նեղացրել եմ, կոպիտ եմ։ Դու չես հասկանում ես ինչ եմ ասում։ Ես քեզ չեմ խաբել, Էլեն։ Դու շատ անտարբեր ես։ Այն օրը, որ մենք որոշեցինք, որ Անահիտը մնում է մեր մոտ, ես եկա քո հետևից։ Ես եկա քո հետ։ Քեզ այդ ժամանակ պետք էր Լուիզի աղջկա դայակ։ Սկզբից այդ վիճակը ինձ շատ դուր էր գալիս։ Ես քեզ սիրում էի, քո կողքին էի։ Ու ամեն շատ լավ էր։ Բայց հետո այդ ամենը անտանելի դարձավ։ Բայց ես ոչ միտեղ չգնացի։ Մնացի ես տանը։ Որովհետև արդեն Անահիտին էի սիրում։ Ու հիմա դու ինձ պետք է հարցնես, թե ինչ եմ ուզում ես քեզանից։ Ինչ է մնացել, եթե ամեն ինչ գիտեմ, ամեն ինչ հասկանում եմ։ Բայց չես հարցնում։ Երևի այնուամենայնիվ ինչ-որ զգացմունք կա իմ հանդեպ։ Դու ինձ խղճում ես։ Ես հիմա շատ վատ զգացում ունեմ։ Ինձ թվում է Անահիտին ես կորցնում եմ։ Ու շատ շուտով ես կմնամ մենակ։ Ու էլ ոչ մեկի պետք չեմ։ Բայց դու գնա։ Չեմ ուզում քո օրը փչացնեմ։ Արդեն ասել եմ, որ ավելացնելու ոչ մի բան չունեմ։ Դու ինչ ես անում ստեղ։ Ինչ գործ ունես։ Եկել ես հաստատես, որ ես եմ։ Եկել եմ հաստատեմ, որ դու չես։ Այսինքն։ Ես ցանկություն եմ հայտնել վերցնել քո պաշտպանությունը։ Ու եթե դու հիմա ստորագրես այս թղթի տակ, դա կնշանակի, որ դու համաձայն ես։ Ու ես հենց այսօրվանից կարող եմ պաշտպանել քո շահերը։ Ձեռ ես առնում ինձ։ Ես ամեն ինչ կանեմ, որ դու մի օր շուտ դուրս գաս այստեղից։ Որ տուն գնաս ու մամայդ կողքին լինես։ Ես քեզ խոստանում եմ, Էդգար։ Ես կանեմ հնարավոր ու անհնար ամեն ինչ, որ դու դուրս գաս այստեղից։ Որովհետև եթե քեզ զրկեն ազատությունից, ես ամբողջ կյանքում ինձ չեմ ների։ Դա մեծ մեղք կլինի իմ ուսերին ու ես դժվարությամբ կկարողանամ քարշ տալ ինձ հետ։ Ես ուզում եմ օգնել քեզ ու
Նաև օգնել ինձ։ Դրանով մի փոքր կմեղմացնեմ մեղքի զգացողությունը։ Խնդրում եմ ստորագրի։ Ես չգիտեմ ես ամեն ինչը դու ինչի համար ես անում, բայց ես չեմ ուզում, որ քննեն ու խորանան, որ Լիլիի սանունը ջրերից դուրս գա։ Այդ իմ համար ավելի վատ է, քան որ ինձ դատեն։ Նենց որ եթե ուզում ես ինձ օգնես, գնա ստեղից։ Ես էլ չեմ ուզում, որ Լիլիի անունը ու այդ դեպքերը շոշափվի։ Դրա համար դու քո ցուցմունքը հետ կվարձնես։ Ուղղակի կասես, որ պահի ազդեցության տակ ես գրել։ Որ ուղղակի ուզում էիր ուշադրությունը կենտրոնանալ Լիլիի գործի վրա։ Ինչ ես խոսում։ Կասես, որ խաբել ես։ Դու իրավունք ունես փոխել ցուցմունքդ։ Մնացածը թողին վրա։ Դու հիմա կարող ես փոխել ցուցմունքդ։ Ոնց ես այսքան բան հորինում։ Ու տենց շատ մեղավորներ ես արդարացրել։ Ես հասկանում եմ, որ դու հիմա փորձում ես նեղացնել ինձ, որ ես գնամ, բայց ես չեմ գնալու։ Ես արդեն քեզ ամեն ինչ ասեցի։ Ու եթե եկել ես ստեղ, որ խիղճդ մի քիչ թեթևացնես, իմ հաշվին մի արա։ Էդգար, խնդրում եմ ստորագրի։ Միակ բանը, որի մասին դու հիմա պիտի մտածես, մամադ է։ Դու իրան տանն ես պետք։ Դու պիտի իր կողքին լինես։ Ու հասկանում ես, եթե քեզ ինչ-որ մի բան լինի, մամադ չի դիմանա։ Հաստատ չի դիմանա։ Ես հիմա հասկանում եմ, դու փորձում ես ինչ-որ բան անել իմ դեմ, նեղացած ես։ Հա, շատ լավ եմ հասկանում քեզ։ Բայց արի ամեն ինչ մի կողմ դիր։ Ուղղակի մամա այդ մասին մտածի։ Խնդրում եմ ստորագրի։ Ու դու այսքան ժամանակ դրսում ես եղել։ Ամելի ցուրտ է։ Անձրև է գալիս։ Կասես ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Հասկացա, որ չի կարելի հավատալ նրան, ինչին շատ ես ուզում հավատալ, բայց այդ բանը գոյություն չունի։ Այդքան բան։ Վրամ ես ձեզ տեսա միասին։ Ընդամենը մի րոպե։ Բայց այդ մի րոպեն էլ հերիք էր։ Անգամ շատ էր։ Խնդրում եմ, գոնե հիմա։ Ոչ ինձ խափի, ոչ քեզ։ Ես քեզ ինչ վատություն եմ արել։ Ուղղակի ազնիվ եղի կլինի։ Գնա քո երջանկության հետևից։ Բաց մի թող։ Հետո ամբողջ կյանքում դժբախտ ես լինելու։ Ուզում էիր ինձ օգնել։ Իհարկե։ Ես գիտեմ ով է ինձ խփել ու ով է Անահիտին տարել։ Ինձ պետք չի, որ այդ գործը բացահայտվի։ Այդ լակոտը գնաց է հանձնվել է ու չգիտեմ ինչ է խոսալ ու անունս տալու է թե չէ։ Դու այդ գործով զբաղվի, այդ քո ոլորտն է։
Նենց արա, որ ազատության մեջ մնա, որ կարողանամ Անահիտին հետ բերել։ Եվ ով ա դա։ Ինչի համար է քեզ դանակահարել ու Անահիտին տարել։ Լիլիի աղբերը։ Ինչ պատճառով։ Լիլիի ինքնասպանության։ Հա, ես կապ ունեմ Լիլիի ինքնասպանության հետ։ Ես չեմ սպանել, բայց իմ պատճառով ա եղել։ Էլ չեմ ուզում մանրանամ, զբաղվի այդ գործով։ Կանես։ Ալո։ Բարև ձեզ, Վիոլետն Ամերիկայից։ Ես մի անգամ եմ զանգել, անջատել եք զանգս, բայց հիմա դրա մասին չեմ ուզում խոսել։ Միրոն զանգել էր, տանն ա։ Զանգել էր։ Հա, տանը չի։ Չէ։ Փոխանցեք, որ Լուիզն արդեն գիտի ու սպասում ա զանգին։ Հիմա այստեղ գիշեր ա, թող զանգի, երբ առավոտ կլինի։ Խոստացել էի, դրա համար եմ զանգում։ Թող հենց Լուիզի համարին զանգի։ Կգրանցեք համարը։ Ալո։ Թելադրեմ համարը։